ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստը սկսվելուն պես պարզ դարձավ նախապես հայտարարված օրակարգի ձևակերպումը ոչ թե վրիպակ էր, այլ հստակ ուղերձ։ The provisional agenda for this meeting is letter dated 13 September 2022. Քննարկում են ոչ թե Հայաստանի օգոստոսի 11-ի նամակը, որում ահազանգն է Արցախում ցեղասպանության մասին, այլ Հայաստանի 2022 թվականի սեպտեմբերի 13-ի նամակը, Հայաստանի տարածքի վրա Ադրբեջանի հարձակման մասին. The agenda is adopted. Հայաստանի դիվանագիտական թերացում, թե ՄԱԿ-ի դիվանագիտական մանևրում, փաստացի Ղարաբաղյան հակամարտությունը անվտանգության խորհրդի օրակարգի կետ չի նշվել։ Իսկ սա նշանակում է, որ միջազգային գլխավոր կառույցը բավարարում է Բաքվի գերգլխավոր պահանջը, թե Արցախը, Արցախի 120 000 հայերն ու Ղարաբաղյան հակամարտությունը Ադրբեջանի ներքին գործն են։ Госпожа председатель. Բուն քննարկման ժամանակ Ռուսաստանը առաջին անգամ պաշտոնապես բացահայտում է, որ Մոսկվայում մեկ ամիս առաջ կայացած Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հետ հանդիպմանը Լավրովն առաջարկի արել Միրզոյան Բայրամով զույգին։ Առաջարկել է այն, ինչի մասին մինչև այս հայտնում էր միայն մոսկովյան մեդիան, ու արդեն մեկ շաբաթ շշուկներ կային Արցախում։ Речь идёт о параллельном открытии коридоров через Агдам и Лачин. Խոսքը գնում է Աղդամով եւ Լաչինով միջանցները զուգահեռաբար բացելու մասին։ Քաղաքացիական անձանց եւ ոչ ռազմական բեռների տեղաշարժի համար։ Սա կստեղծի անհրաժեշտ նախադրյալները Բաքվի եւ Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության միջև ուղիղ երկխոսությունն արագ սկսելու համար։ Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող Աղդամից դեպի Ստեփանակերտ ճանապարհը եւ Հայաստանից դեպի Ստեփանակերտ միջանցքը միասին բացել է Մոսկվան դիտարկում են որպես վիճակից փողզիջումային եւ իրատեսական ելք։ Եվ ամենաուշագրավն այն է, որ Ռուսաստանը եւ Արևմուտքն այստեղ գտել են ընդհանուր եզր։ ՄԱԿ-ում Եվրամիության պատվիրակության գործերի հանձնակատարը հայտարարեց, Լաչինի միջանցքը պետք է բացել, ինչպես որոշել է արդարադատության միջազգային դատարանը, բայց նրա խոսքում գերակա կայեր Աղդամի մահվան ճանապարհը։ We've taken note of the express readiness of the Azerbaijani authorities to also supply goods via the city of Agdam. Հաշվի առնելով Ադրբեջանի իշխանությունների արտահայտած պատրաստակամությունը մատակարարումներ անել նաև Աղդամ քաղաքով, սա այնուամենայնիվ չպետք է դիտարկել որպես Լաչինի միջանցքը բացելու այլ ընտրանք։ Միացյալ Նահանգների ներկայացուցչի ելույթը մարդու իրավունքների եւ հումանիտար վիճակի մասին ֆրազներից այն կողմ քաղաքական նույն դրամաբանության մեջ էր։ Ադրբեջանին կոչ են անում վերականգնել Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժը եւ իգիտություն են ընդունում այն, որ հնարավոր է փոխզիջումների գնալ այլ լրացուցիչ ուղիների հարցում մարդասիրական մատակարարումների համար։ Կողմերին ուղիղ բանակցությունների կոչ են անում, այդ թվում ուղիղ բանակցություն ների կոչ են կանում նաև Բաքվի պաշտոնյաների եւ Լեռնային Ղարաբաղի բնակչության ներկայացուցիչների միջև։ Հայաստանի արտգործնախարարը միակն էր, որ խոսեց ցեղասպանության վտանգի մասին, թվերով եւ մանրամասն ներկայացնելով Արցախայության իրական վիճակը, Արարատ Միրզոյանը մեջբերեց Ստեփանակերտի ահազանգը։ According to the elected representatives of Nagorno-Karabakh and I quote Ես Լեռնային Ղարաբաղի ընտրված ներկայացուցիչների սա կանխամտածված հանցագործություն է պայմանավորված ցեղասպանություն իրականացնելու ակնհայտ մտադրությամբ Ադրբեջանի իշխանությունները նպատակաուղված հրահարել են Լաչինի միջանցքի շրջափակումը իմանալով որ դա կհանգեցնի Լեռնային Ղարաբաղի ողջ բնակչության աստիճանական ոչնչացմանը սակայն նախընտրել են շարունակել գործողությունների նման ընթացքը Արարատ Միրզոյանը նշեց նաև սովամահության դեպքը, ինչից հետո Ադրբեջանի ներկայացուցիչը ամբողջ ցինիկությամբ ցույց տվեց, թե ինչու չեն կարող Արցախի հայերը լինել Բաքվի հպատակները։ Ես էլ բան ունեմ ձեզ ցույց տալու։ Սոցցանցերը լի են տեսանյութերով եւ լուսանկարներով, որոնցում Ստեփանակերտի բնակիչները նշում են ծննդյան օրեր ու հարսանիքներ լի սեղաններով։ Այս լուսանկարները հերքում են սովի եւ հումանիտար ճգնաժամի մասին մեղադրանքները։ Մարդիկ երջանիկ են, պարում են իրենց հարսանեկան խնջույքներին։ Սրանք էլ շատ համեղ տորթերով տոնակատարություններն են։ Արցախցիները տեսել են սա, պատասխանը մեկն էր, այդ լուսանկարներում եղած տորթերից պատրաստ են հյուրասիրել լուսանկարները ծածանողին, բայց զգուշացնելով տեսքով տորթ են կծել խորհուրդ չի տրվում։
Please use it in your work. Փաստացի, ինչ ստացան Արցախը եւ Հայաստանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այս նիստը նախաձեռնելով։ Հայկական կողմը ձախողվեց, չեղավ ոչ մի մեղադրանք Բաքվին, որ այն ինչ կատարվում է Արցախում ցեղասպանություն է։ Չեղավ որևէ ելքի անգամ առաջարկ, որը կբխեր Արցախի շահերից։ Հումանիտար ծանր վիճակի մասին տեքստերը բոլոր գլխավոր դերակատարներն ուղեկցեցին առաջարկներով, որոնք հայտնի էին նաև մինչև այս, եւ հիմա ձևակերպվեցին միջազգային ամենաբարձր հարթակից առաջարկներ, որոնց իրագործումը արցախցիներին հպատակեցնելու է ցեղասպան Բաքվին։ Աղդամի ճանապարհ, ուղիղ երկխոսություն, Բաքուն բաց է հայտարարում։ Միակ նպատակով են Արցախը կլանելու։ Միջազգային հանրությունը, գլխավոր միջազգային կազմակերպությունը, միջնորդները, բոլորի կոչ, հորդոր առաջարկները ցույց տվեցին, մտահոգված են, բայց ամեն ինչ որոշվել, որոշվում եւ որոշվելու է տեղում եւ ուժով։